Zăgutel Yerevan khaghaki varchakan shrjanneri povotsneri asfalt betoniazatsqi phosanorokman ashghatankneri massin. Պարոն Ավինյան, փոսալցման աշխատանքների մասին տոկոսներով ներկայացնեմ վարչական շրջաններով, նաև պետք է խնդիրների մասին ներկայացնեմ։ Մենք կենտրոն վարչական շրջանում ունենք 50% կատարողական, նոր հարաշում 0%, Կապալարու Ամիրխանյանշին ՍՊ։ Նոր Նորքում 30%, Ավանում 60%, Երևանում 15%, Նուբարաշենում 0%, Քանաքեռ Զեյթունում 70%, Արաբկիրում 80%, Շենգավիթում 10%, Աչաբնյակում 80%, Մալացիա Սեբաստիայում 80%, Դավթաշենում 0%. Պարոն Ավինյան, մենք լուրջ խնդիր ունենք մեր փոսալցման շինարարների հետ, հատկապես երկուսի հետ, ովքեր տարել են 10 լոտ երկուսի իրար հետ ու թե տեխնիկապես, թե հնարավորություններով չեն կարողանում ամբողջ ծավալով մի քանի խմբերով աշխատանք իրականացնել, դրան գումարած իրենք չունեն համապատասխան ոչ տեխնիկական միջոցները, ոչ տարածք, որտեղից ասֆալտ են ներկրում, մենք սկզբնական շրջանում իրենց կցեցինք մեր այն գործընկերներին, ովքեր ունեն ասֆալտի գործարաններ, որ իրենց հետ համագործակցեն, բայց այստեղ էլ խնդիր է առաջանում, այսինքն մենք չենք կարող իր գործը մենք իրականացնել, ինքը տենդերով շահել է, եւ ունենք արդեն մեկի մասով 3 նկատողություն, որ արդեն ծանոցում է լինելու պայմանագրի խզման, եւ մյուսի մասով ունենք 1 նկատողություն, որից հետո հերթական նկատողություններից հետո պայմանագրի լուծումի է գնալու այս ամբողջ խնդիրը։ Պարոն Գրիգորյան, մեր տեխնիկական առաջադրանքում ինչու չի եղել, որ համապատասխան կապալառուները պետք է ունենան այդ գործարանը, որ այդ փոսը, որ փորում են, չգնան 10 օր, չգիտեմ ինչ անեն այդ ասֆալտի հետ, նոր 11-րդ օրը բերեն կամ չբերեն այդ ասֆալտը վերականգնելու, այսինքն մենք 10 օր կամ 15 օր կամ 20 օր այդ փոսերով կգնանք, մինչև որ ինքը իր հարցերը կլուծի, այսինքն շատ պարզ է, որ գործարան ունեցող ընկերությունը պետք է զբաղվի այս ծավալի աշխատանքներով, ինչու չկար տեխնիկական առաջադրանքում, տեխնիկական պահանջներում սա։ Պարոն Ավինյան, գնումների մասին օրենքը, որքան ես գիտեմ, թույլ չի տալիս հավելյալ տես պայմաններով ծանրաբեռնել մրցակցության հավասարության համար, որքան ես գիտեմ։ Ես ուզում եմ հասկանալ գնումների մասին օրենքը, մեր փոխարեն կարում է քաղաքականություն որոշի, որովհետև մենք ուզում ենք փոսերը տեղում քանդվեն և փոսալցվեն միանգամից նույն օրը, թե դա ոնց ա լինում ու ինչպես ա արվում, միգուցե պետք էլ չի գրել, որ գործարան ա պետք, պետք ա գրել, որ նույն օրը դա պետք ա տեղի ունենա, հետևապես արդեն կմասնակցեն են ընկերությունները, որոնք որ այդ հնարավորությունը ունեն, որովհետև են ընկերությունները, որոնք որ չունեն այդ հնարավորությունը, չեն մասնակցի, որովհետև կիմանան, որ չեն կարող, ուղղակի տուգանքների տուժանքների կընթարկվեն, սա պետք լինի մեր պահանջը, այսինքն եթե օրինակի համար ասել, որ գործարան ունենալը խտրական է, եկեք դնենք պահանջ, որ նույն օրը պետք է, որտեղ որ փոսը փորվեց, որտեղ որ քանդման աշխատանքը իրականացվեց, նույն օրը պետք է ասֆալտը լցվի, կարանք այդպիսի պահանջ դնենք, խտրական չի լինի որևէ մեկի նկատմամբ։ Պարոն Ավինյան, նաև տեղեկացնեմ, մեր պահանջների մեջ եղել է տրանսպորտային լիցենզիայի պարտադիր պայմանը։ Իսկ ես իմ ասածը մեր պահանջների մեջ եղել է, թե ոչ։ Ես գնումների ոչ, չի եղել, ես գնումների վարչության հետ խոսեմ։ Մի հատ կխնդրեմ գնումների վարչության պետ արձագանքի, էլի, Պամուրադյան։ Պարոն Ավինյան, նման պահանջ կարող է սահմանվել, նաև կարող է աշխատանքները բաժանվել ըստ փուլերի, փուլերով սահմանվել աշխատանքների կատարման գրաֆիկը ամբողջական։ Շատ լավ, եկեք ֆիքսենք, որ այսուհետ մեզ մոտ փոսալցման աշխատանքները տեղի են ունենում քանդում և փոսալցում նույն օրը, և սա է մեր նոր պահանջը բոլոր կապալառուների նկատմամբ, ովքեր որ կկարողանան այս պահանջին բավարարել, թող գան մասնակցեն
Բայց այս ընթացիկ տարվա հարցերն էլ պետք է խնդրեմ հնարավորինս պուլսի վրա պահել և լուծել, որովհետև անընդհատ այս տարբեր տեղերը խնդիրները առաջանում են։ Հավելելու բան ունեք, պարոն Գրիգորյան։ Դե այս պահին տեղեկացնեմ, որ խզման են գնալու իրենց այս աշխատանքային տեմպերով, որովհետև վարչական շրջաններ ունենք, որ նույնիսկ չի սկսվել փոսալացման աշխատանքները, ու աշխատանքային որակներն էլ չեն համապատասխանում քաղշի նորմերին, պարոն Ավինյան։ Մենք ունենք պայմանագրեր, որ լուծվելու են այս փուլը։ Շատ լավ, հաշվի առնելով, որ բոլոր այն հատվածներում, որտեղ որ կլինեն փոսեր չլծված այդ խզման հետևանքով, հաշվի առեք, որ այստեղ ունենք հրատապություն նաև։